Ժամանակ տեղ են ունենում հանդիպում, ուրիշը հիմա։ Վերջին հարցը շատ կարճ, խնդրում եմ։ Պարոն Սաղաթելյան, ձեզ նաև մեղադրում են, որ այսինքն իշխանությունից, մասնավորապես վարչապետը ասել այդ հանդիպումների ընթացքում, որ վիճակը ծանր է, պետք է այսպես պատերազմը կանգնեցնել, հենց դուք եք եղել դեմ անձանցից մեկը, որ հստակ դեմ եք արտահայտվել որպես դաշնակցական, բազմիցս մեղադրանքներ էին այդ առումով հնչեցվում ձեր հասցեին, բացի այդ, հիմա ինչ է ստացվում, նաև մի փոքր ենթարկվում մեկ այլ թեմայով, դուք մեղադրում եք իշխանության, ասում եք հոխանցնող, իրենք ասում են դուք եք հոխանցնող, հանձնողը, ինչ անի քաղաքացին այս պարագայում, երբ տեսնում է իշխանությունը դիմություն փոխադարձ վիրավորանքներ են հնչեցնում, բայց արդյունքում ըստ էության ոչինչ չի փոխվում եւ հակառակորդը իրականացնում է խնդրում հարգելի լրագրողներ, լրություն խնդրում եմ, ինչ անի քաղաքացին, ուշադիր նայ, տեսնի ով ա ստորագրել, ով ա հոխանձնը եւ դրանից եզրակացություն անի, հո ասելով չի։ Հիմա ասում են, որ 10 տարի առաջ 2010 թվականի վարչատարածքային բաժանումով նախորդ իշխանությունները Ղար Արցախը հանձնել են։ Հիմա քաղաքացու համար դժվար, այսինքն ձեր են առնում իրան քաղաքացու։ Ինչ քաղաքացին չեն միանում։ Մեկ ու կես տարի է ձեզ չեն միանում քաղաքացիները։ Դուք որքան էլ կոչեր եք անում, հորդորներ եք անում, փաստը այդ է, որ ձեզ չեն միանում։ Տեսեք, եթե տրամաբանությամբ առաջնորդվենք, այսինքն ինչ Հայաստանի Հանրապետության քաղաքացին ուզում է վերջնական կորցնել իր պետականությունը։ Գոյություն ունի հսկայական մանիպուլյացիա, ամբոխավարություն, որով պարբերաբար փորձում են ժողովրդին մոլորեցնել այդ նախկին ներկաների թեզերով, իրենց հայտնի այդ ամբոխավարությամբ շեղել բուն խնդիրներից եւ հարցերից։ Ով ա հող հանձնը, այդ ստորագրվածա փաստաթուղթով, հելնեն օդ, իշտենցած, պատմության մեջ այդ փաստաթուղթը մնալու ա եւ այդ փաստաթղթի տակ ստորագրել ա Նիկոլ Փաշինյանը։ Հետևաբար դրանք մանիպուլյացիա են։ Ինչ վերաբերում է ավարտելա ժամանակս։ Մեկ գրոպե, եթե կարելի։ Մի մասը մեզ հակառակի մեջ է մեղադրում, հիմա մի մասն էլ ասում են, որ կարող եք այդ օրը ես եմ դեմ եղել պատերազմը կանգնացնելուն։ Ես շատ հստակ եմ իրեն ասել։ Հոկտեմբերի 19-ի կառավարությունում հանդիպան ժամանակ ասել եմ հետևյալ բառերը, որ Նիկոլ Փաշինյան, դուք ու քայլերով եւ գործողություններով երկիրը բերեցիր, հասցրեցիր կապիտուլացիայի եզրին։ Դու ես այս պատերազմի եւ պատասխանատուն եւ այս իրավիճակի թիվ 1 անձը, ով ես բոլոր հարցերին պետք է պատասխան տա։ Այդ հոկտեմբերի 19-ին։ Եվ ասել եմ, այս խեղճացած, այս կծկված վիճակով դու չես կարող բանակցել Հայաստանի Հանրապետության փոխարեն։ Իսկ եթե ձեզ թվում էր, որ դաշնակցության ներկայացուցիչ այդ հանդիպման ժամանակ պետքա գնա ու ասի, արագ գնա եւ կապիտուլացիա ստորագրի, ես այդ բանը չեմ ասել, չեմ ասի, որովհետև իմ ընկերները առաջնա գծում կռվում են, ես չէի կարող ողջունել եւ խրախուսել, որպեսզի Նիկոլ Փաշինյանը գնա եւ կապիտուլացիա ստորագրի։ Ես ասել եմ, դու ես իշխանության, դու ես պատասխանատու այս իրավիճակում եւ դու պետքա որոշում կայացնես ստեղծված իրավիճակից, բայց ասել եմ, որ դու քո քայլերով եւ գործողություններով երկիրը բերեցիր, հասցրեցիր անդունդի եզրին։ Եվ այդ ձայնագրությունները կան եւ այդ հանդիպմանը մասնակցել են եւս 10-11 կուսակցությունների ներկայացուցիչներ։ Շնորհակալություն։